Տարածում իրականացնում է հավերժական ոչ միայն ներկայացի, այլ նաև տեղական ուսումնասիրություն, սակայն մեր հետքի գործընկերներին մենք խորհուրդ ենք տալիս և քոչ ենք անում, որ համատեղ իրականացնենք այս միջոցառումը։ Դուք իրականացրել եք, ես չգիտեմ ինչ ապրանք եք տարել, որտեղից եք ձեռք բերել այդ ապրանքը, որովհետև խանութից եթե դուք ապրանք եք անում նմուշարման համար, որպեսզի դուք ներկայացչական արդյունք ունենաք, չեն անում, գնում են արտադրողի մոտից, պայուսում արկախմբականակից, նմուշարում են իրականացնում, գոստին համապատասխան, որպեսզի ներկայացչական արդյունք կլինի։ Հիմա սպառողը, որ գնում է հավ գնելու, ինքը չի գնում արտադրամաս, տեսուչների հետ։ Եթե դուք գնում եք իրականացնում եք նմուշարում, առանց նշելու խմբականակը, առանց նշելու արտադրության ամսաթիվը, դուք գնում եք ուղղակի առնում եք, դա չեղավ վերահսկողություն։ Իմ համար մարդկային առումով անընդունելի է այս մոտեցումը։ Եթե ուզում եք բան փոխենք, մենք պատրաստ ու բաց ենք, ու բոլորի համար ենք պատրաստ ու բաց, ոչ միայն ձեզ համար։ Վերլուծությունները մանուկ խոսքն են, որ 1-2 անձի և անարդի կամ հասարակական կարույցների գնահատականները չի կարելի տարածել ոլորտում։ Դա մեր կարծիքն է և իմ անձնական կարծիքն է։ Սննդամ Թերքի անվտանգության որակիսկողության տերության պետը այդ մասով տվել է հայտարարություն և ներկայացրել է այն արդյունքները։ Ինչպես պետական վերահսկողության շրջանակներում իսկ ինչ գնում իրականացած լաբորատոր ցուցանիշների շեղումներով արդյունքների մասին, այնպես էլ իրականացված միջոցառումների մասին։ Եվ եթե ապրանքը մտել է Հայաստանի Հանրապետություն, հետևապես ենթադրում է, որ ինքը անվտանգության ցուցանիշների մասով շեղումներ չեն արձանագրել։ Չեք հայտնաբերել հակաբյոտիկներ, այսինքն ստացվում է հերքել եք այն տվյալները, որ մենք ստացել ենք։ Դուք ինքդ եք քննարկական կատարել։ Մենք իրականացնում ենք այդ աշխատանքը և միայն հայտարարություն կատարել, որ լրատվամիջոցը արեց, ոչ, ես չեմ ընդունում։ Միսը խնդիրներ, հիմա մարդիկ կարող գնահատել, միսը թե չեմ ընդունում։ Եթե ուղղից է բավարարվում և հակառակ բանը չի ապացուցվում, հետևապես ինքը անվտանգ է, որովհետև այդ հավի միսը ուղեցնում է անասնաբուժական սանիտարական փոխարտության արդյունքները։ Ոչ մի բան սպառողի կյանքից և առողջությունից առավել չի։ Ձևավորենք միջավայր, որտեղ մեզ պարող կլինի ավելի պահանջատեր։ Եվ դրանով իսկ բոլորս միասին նպաստենք, որ թե վերահսկողությունը, վերահսկողության նկատմամբ վստահությունը ավելի ամրապնդվի, եւ թե մենք ունենանք ավելի լավ արդյունք այս առումով։ Թերությունների մասով չասացի։ Ուրեմն ես մի քանի անգամ նշեցի, նաև ներկայացնելուց արդյունքները նշեցի, որ թերությունները կամ բնականաբար ծառայություններ չի կարող կատարել աշխատը, ծառայություններ կամ թերություններ, որոնք որ պետք է շերտվեն ժամանակի հետ։ Խնդիրները այս ոլորտում նոր չեն, դրանք տևական ժամանակի կան։ Ուղղակի մենք այդ խնդիրները լուծելով առաջ ենք շարժվում։ Մենք ստեղ խնդիր ունենք միայն մարդու կյանքի և առողջությանը սպառնացող անընդունելի ռիսկերի վտանգների կանխարգելում, այլ ոչ թե տեղային լուծումներ։